Տասնամյակներ փշալարերով ձգվող հայ-իրանական սահմանը երկաթե վարագույրի և սառը պատերազմի հարավային մի հատվածն էր։ Փշալարը և Արաքս գետը միմյանցից բաժանում էին Խորհրդային Միությունը և Իրանը։ Թեև 91-ին Խորհրդային Միությունը մոլորակի քարտեզից վերացել է, սակայն ավելի քան քառորդ դար անց Փշալարը հիշեցնում է սառը պատերազմը։ Այս փշալարը նախ եւ առաջ Հայաստանին ու հայ ժողովրդին բաժանում է Մայր գետից։ Այս փշալարը բաժանարար գիծ է հիշեցնում միմյանցից բաժանելով բարեկամական հարաբերություններ ունեցող Հայաստանի եւ Իրանի Իսլամական Հանրապետություններին։ 92-ին նորանկախ Հայաստանն ու Ռուսաստանը ստորագրեցին փաստաթուղթ, որով հայ-թուրքական եւ հայ-իրանական սահմանների երկայնքով հաստատվեցին ռուսներ հայ սահմանապահների հետ միասին։ Այստեղ Մեղրու շրջանում քար է աճում, եղած հողակտորների մի մասը Արաքսի հովտում են, Փշալարի ու գետի միջև։ Իրավունքի փաստաթուղթը կտրոնները վերցնում են, ով հող ունի գնում է մշակում, այդ մարդիկ միշտ էլ ընդառաջել են, ոչ մի խնդրեմ չենք ունեցել։ Հələ այն ժամանակ ունենք սովետի ժամանակ ավելի խիստ էր, իսկ հիմա ոչ մի բան։ Ձուկել ենք բեռնում, ջուրն ենք օգտագործում։ Ձեզ հոգեբանորեն նեղում այդ փշալարը թե չի նեղում։ Ինչ որ չափով նեղում է։ Այսինքն դու քեզ նսեմացած ես զգում էլի, որ ազատությունը սահմանափակվում է։ Ոչ թե մենակ մենք ասենք, չէ՞։ Ասենք ինչի պետք է հարևան երկրներ իրար նկատմամբ ունենանք այսպեսի սահման։ Անջրպետ չպետք է լինի էլի իմ կարծիքով։ Հա, Արաքսը եղել է մեր ազգային, մեր այն ժամանակվա այլ սահմանային գետ։ Թողել լինի սահմանային գետ, բայց ոչ թե Փշալարը մարդու հոգեբանության վրա ազդում է։ Ոնց որ բանտում լինես էլի, հա, քեզ փակել են։ Հայաստան-Իրան սահմանը սկսվում է Հայաստան-Նախիջևան-Իրան եռանկյունուց և Արաքսի հունով շուրջ 40 կիլոմետր շարունակվում դեպի արևելք և հասնում մինչև մյուս եռանկյունուն Հայաստան-Արցախ-Իրան։ Այս կետից հայ-իրանական ավելի հստակ Արցախ-Իրան սահմանագիծը գետի հունով շարունակվում է ևս շուրջ 100 կիլոմետր մինչև Հորադիս կայարան, որտեղից սկիզբ է առնում Ադրբեջան-Իրան սահմանը։ Խորհրդային Ադրբեջանը նոր բարձրորակ ճանապարհ էր կառուցում Արաքսի երկայնքով։ Իրանի Իսլամական Հանրապետությունն է, ներքևում հոսում է Մայր Արաքսը, իսկ սա այն ճանապարհն է, որ 1980-ական թվականներին կառուցել է Խորհրդային Ադրբեջանը, ավելի ճիշտ արդեն Մոսկվայում բարձր պաշտոն զբաղեցնող Հեյդար Ալիևը։ Այս ճանապարհով Խորհրդային Ադրբեջանը պետք է կապվեր Մեղրի տարածքով Նախիջևանի ինքնավար հանրապետության հետ։ 92-ին Թեհրանը Երևանում բացեց դեսպանություն, ապա Իրանում դեսպանություն բացեց Հայաստանը։ Երկկողմ տնտեսական քաղաքական կապերը սկսեցին զարգանալ։ Հատկապես Հայաստանի համար օրախնդիր էր Իրանի հետ ցամաքային կապի հաստատումը Արաքս գետի վրայով։ 92-ի մայիսի 6-ին Թեհրանում նախագահներ Լևոն Տեր-Պետրոսյանի և Ալի Ակբար Ռաֆսանջանիի հանդիպման նախօրեին Արաքս գետի վրա բացվեց ժամանակավոր կամուրջը։ Այդ ժամանակ Թուրքիան և Ադրբեջանը շրջափակել էին Հայաստանը։ Մեր երրորդ հարևան Վրաստանը ներքաշվել էր ազգամիջյան և քաղաքացիական պատերազմների մեջ։ Սկզբից կամուրջ չէր, սկզբից Պանտոննի մոստ, տենց էր կոչվում այդ բանը, որը ջրի վրա դրված երկաթե տարաներ էր, որի վրա մեքենաները անցնում էին Իրան եւ Հայաստան ալյուր էր հասցվում, տեղով էլ չեմ ասում, ասենք որ տարբեր սննդամթերքներ, իսկ այն ժամանակ նույնիսկ ալյուր բերելը դա ժամանակի րոպեների հարց էր, էլի որ պետք է ալյուրը անպայման այսօր մտնի, այդ կամուրջը մեզ շատ փրկեց, այդ կամուրջը շատ փրկեց, իսկ այդ կամուրջի շինարարությանը այդ կամուրջի գործունեությունը ծավալելը, սկսելը դա մեծ դեր խաղաց նախկին տրանսպորտի նախարար հենց Հենրիկ Քոչինյանը։ Ինքը իր անձամբ, իր ղեկավարությամբ, անձամբ նույնիսկ ինքը սապոգներ հագած, երկարաճիտ կոշիկներ հագած մասնակցում էր այդ կամուրջի կառուցմանը, ճոպանային կամուրջի կառուցմանը։ Իսկ նրանից հետո արդեն կառուցեցին իսկական կամուրջը, որը արդեն ժամանակակից կամուրջ էր, որը
Հայաստանը կապեց եւս մեկ երկրի հետ, որը մեզ համար այն 90-ական թվականներին երևի կյանքի կամուրջ էր։ Խորհրդային տարիներին Մեղրին կտրված էր Հայաստանի մյուս մասերից։ Այսօր կյանքի ճանապարհ համարվող Քաջարան Մեղրի ուղին կառուցվել է խորհրդային վերջին տարիներին Կարեն Դեմիրճյանի ժամանակներում։ Մինչ այդ Մեղրու շրջանը Երևանի հետ կապվում էր Երևան-Բաքու եւ Երևան-Կապան գնացքներով, որոնք անցնում էին Նախիջևանի տարածքով, ինչպես նաեւ Արաքսի հովտով, դարձյալ Նախիջևանով անցնող ավտոմայրուղով։ Արցախյան պատերազմի տարիներին Հայաստանի շուկայում հիմնականում իրանական ապրանքներն էին։ Այդ շրջանում ուրեմն ամբողջ սնունդը, ամբողջ վառելիքը, մազուտը գալիս էր Իրանից։ Մենք ուրիշ ճանապարհ չունենք, սա կյանքի ճանապարհ էր, Մեղրի ճանապարհը հեշտակ մեր Կարեն Սերոբիչին, որ այս ճանապարհը կառուցեց 80-ական թվականներին, կառուցեց եւ դա մեր կյանքի ճանապարհն էր։ Մենք կտրված էինք ամբողջ արտաքին աշխարհից։ Մեզ Իրանի միջոցով էր միայն ամեն ինչ գալիս, եւ վառելիքը, եւ մազուտը, եւ սնունդը օգնում էր այդ բարեկամ պետությունը մեզ։ Իսլամի շիա ուղղության հետևորդ Իրանը քրիստոնյա Հայաստանի հակառակորդ շիա Ադրբեջանի հետ հարաբերություններում առաջնորդվում է ոչ թե կրոնական, այլ աշխարհաքաղաքական պրագմատիկ հաշվարկներով։ Արցախյան հարցում Թեհրանի չեզոք դիրքորոշումը հայ դիվանագետները համարում էին բարեկամական չեզոքություն։ Հաց չկար, այսինքն 100 գրամից 150 գրամից մի կերպ հաց ենք տալիս։ Զանգեցի Գագիկ Հարությունյանին փոխնախագահային, ասի սենց է վիճակը, խնդրում եմ մի բան արեք։ Հիմնադրամի նախագահային Մանուշակ Պետրոսյանին ուղարկեց Ֆրանսիա, Փարիզ, հանգանակություն կազմակերպեցին Բերան, անցանք Իրան։ Այնտեղ այս մոտիկ քաղաքը Մարանդ, այնտեղի քաղաքապետը մոտիկ էր ինձ 700 տոննա ալյուր ենք բերել մարզի համար։ Ու հագին ժամանակ այդ վիճակից դուրս եկանք, մինչև որ ստացանք դրսից։ Ժամանակավոր կամրջի բացումը 92-ի մայիսին փրկության պես մի բան էր Հայաստանի եւ Արցախի համար։ 90-ական թվականներին եթե ամբողջ Հայաստանում ծանր վիճակ էր, մեղրեցիների վիճակը մի փոքր լավ էր, այն բանը, որ աշխատատեղ կար, ամոթ չլինի դոլար տեսանք արդեն, դոլարը հասկացանք ինչ բան է, մեղրեցին հասկացավ, ամբողջ Հայաստանում երևի առաջիններից մեկն էր, որ դոլար տեսավ, ու այս շփումները բերեց առևտրա սկզբից մանր առևտրով սկսվեց, որին օգտվեցին նաև մեղրեցիները եւ աշխատատեղեր կար այդտեղ եւ վարորդներն էին օգտվում եւ մանր գործարաններն էին օգտվում, նույնիսկ ինչու՞ չէ մեղրեցիներից մեծ գործարաններ հենց ստեղծվեցին այդ տարիներին, որոնք հիմա գործունեություն են ծավալում Հայաստանում, սկզբից հարմար էր, մեղրեցիները շատ էին օգտվում, դե հիմա էլ օգտվում են, բայց նախկինի չափ չի, որովհետեւ հիմա արդեն տեխնոլոգիան հենց է զարգացել, որ ես կարող եմ նստել Երևանում եւ Թեհրանից կամ Դուբայից իմ ուզած ապրանքը մինչև Երևան բերեմ։ Իսկ նախկինում վարորդներն էլ էին մեղրի շատ վաստակում այդ գործի վրա։ Հայաստան-Իրան սահմանի երկայնքով հայկական կողմում 5 բնակավայր կա, 2 քաղաք եւ 3 գյուղ՝ Ագարակ, Մեղրի, Ալվանք, Շվանիձոր եւ Նռնաձոր։ Նռնաձորն է նախկին Նյուվադին, ամենահեռու բնակավայրը մայրաքաղաք Երևանից, շուրջ 430 կիլոմետր։ Գետաշենցի Եղիշե Բայանդուրյանը Նռնաձորում հաստատվել է 91-ի օգոստոսին։ Դե մենք չենք եկել, մենք ստեղ տղա չենք իմանում, այս կառավարության որոշումով են մեզ բանավել բերել ստեղ, փախստականների կոմիտեից են 2 հոգի ներկայացուցիչ բերել ստեղ։ Տունը տվել են, հողամաս տվել են, բայց մինչև այսօր մեզ ոչ մի վկայական չունենք, ոչ մի սեփականության վկայական։ Միայն տուննա վեկալս է, ասենք 400-200 մետր հող, ուրիշ ոչ մի բան չունենք, ոչ մի սեփականություն։ Ըստ Կովկասյան օրացույցի 19-րդ դարի վերջերին Նյուվադին ուներ ավելի քան 1000 բնակիչ, բոլորը թաթ։ Թաթերը պարսկալեզու ժողովուրդ են, որոնք այսօր հիմնականում բնակվում են Ադրբեջանում։ Խորհրդային շրջանում Հայաստանի թաթերին գրանցեցին ադրբեջանցի։ Նրանց հեռանալուց հետո այստեղ հաստատվեցին բռնագաղթի ենթարկված հայեր խորհրդային Ադրբեջանից։ 152 բնակիչ,
Ճիշտ է, Վեսպային մոտ 127-ն են մշտական բնակվում այստեղ։ Ունենք դպրոց, նախակրթարան։ Հիմնական զբաղվում են գյուղատնտեսությամբ։ Ճանապարհ ամենագլխավորը։ Դուք եկաք տեսած կլնեք ինչ անմխիթար վիճակ է։ Ու խոչընդոտում այստեղ մարդկանց բնակվելուն։ Շատ ենք հեռու։ Ու եթե գումարում ենք էլ այդ ճանապարհի խնդիր հնարավոր չի հաճախակի գնալ Մեղրի Ղափան թեկուզ լուրջ պրոբլեմա դա։ Բայց այս վերջի մի քանի ամսում մարշրուտն է աշխատում Մեղրի Ագարակ Նռնաձորից շաբաթ 2 անգամ։ Այդ ճանապարհն է հիմնական խնդիրը, մեր հեռավորությունը ճանապարհը։ Թե չէ կար մարդիկ մեծաճյուղով կապրենք աշխատեն ստեղ։ Փախստականների մի մասը չհարմարվեց չոր կլիմային, հեռավորությանը, քարուքանդ ճանապարհներին եւ հեռացավ։ Հիմնական այստեղ նուրն է, նուր մշակում են, նուրից այլ եկամուտ է։ Ուրիշ աշխատանք չկա, դե որտեղ կա որ այստեղ լինի գյուղերում, ուրիշ կամ գյուղը ինչ աշխատանք, դենա հո առաջուր կոլխոզ եղել, կոլխոզում են աշխատել, հիմա մեկ իրաց համար աշխատում են։ Գետաշենն է լավ, թե սա։ Գետաշենի նման տեղ ես հալեմ կյանքումս ոչ մի տեղ չեմ տեսել։ Ոչ թե իմ ծննդավայրն է դրա համար, բնություն ընդեղի կլիման ջուրը։ Շուտ եք հիշում Գետաշենը։ Դե ամեն օր որ այստեղ ջուր չլինում, խմենք ընդեղի ջրերն եք, ամեն օր հիշում, ոչ ենք հիշում։ Մարդկանց կարող են ծննդավայրը մոռանալ։ Բայց դե մեր հայրենիքն է այստեղ, նա ճիշտ է ծննդավայրը։ Հայաստանը հայրենիք է ինձ համար։ Հայաստանում ամենաթանկ եւ համեղ նուրը, արքայանարինջը եւ թուզը աճում է Արաքսի հովտում։ Այսօրվա դրությամբ ամենաեկամտաբեր, ամենահարմար, ավելի քիչ աշխատատար, արտադրվող միրգն է։ Թուզը, կարալյոկը, նուրը։ Ամենամտահոգիչը այսօրվա դրությամբ ծանր աշխատանքն է։ Մեղրու պայմաններում, որ կատարտված մասիվներ են, խոշոր դաշտեր չկա, մեծ տարածքներ։ Դրա համար տեխնիկան չի աշխատում։ Այս փոքր գյուղը ունի 1500 կտոր սեփականաշնորհված հող, 1500 կտոր։ Ռելիեֆի այս պայմաններում ոչ տեխնիկան է աշխատում։ Դրա համար աշխատուժը ինստինկտիվ դուրս է մղվում։ Չի ուզում, դժվար է, ծանր է, աշխատուժ չկա։ Դրա համար այդպես մի քիչ պրոբլեմներ ենք ունենում։ Մեղրու շրջանի ամենահայտնի եւ հին գյուղերից է Մալևը, որը այսօր քարտեզների վրա այլևս չի նշվում։ Այն սահմանակից է Ալվանքին, նախկին ադրբեջանաբնակ Ալդարային։ Մալևում մի ընտանիք է մնացել։ Մալևը շատ հին գյուղ է։ Մեր բանը Թումայան եդիկ որ շվանը զոնում դասավանդում 50-ական 50-քանի թվին թարան մի հատ զանգ բերեց։ Մի հատ այսքան մեծ զանգ, պրանձի զանգ, իր զանգուլակոբան, բայց մեջտերը կոտրած։ Այդ զանգի վրա գրած էր Ստամբուլից, Իսրայելի որդի Սարուխանից, հիշատակ Մալևի Սուրբ Հակոբ եկեղեցուն, 1259 թիվ։ Հայաստան-Իրան սահմանային իրանական հատվածում բնակչությունը թյուրքախոս է։ Նրանք Իրանի ազերիներն են, որոնց թիվը ամբողջ երկրում 20 միլիոնի սահմաններում է։ Գառնիկ Գալստյանը աշխատել է Ալդարայում եւ ճանաչել գյուղի բոլոր ադրբեջանցիներին, իր խոսքով թուրքերին։ Սա 4-րդ անգամն է։ Թուրքերին ասենք քշել են այս գյուղից։ 4-րդ անգամն է։ 4 անգամ այս գյուղից թուրքերին քշել։ Այս վերջի 4-րդ անգամ է։ 3 անգամ գնացել են եկել, իսկ 4-րդ չի իմացվել է։ Ես իմ բանով եմ պրակտիկը, չի իմացվել է։ Մտածում եք կարող նորից հետ գան։ Կարողական չի, կարող բան հաշտությամբ գան, կարող կրվով գան, չէ։ Ես փորձից եմ ասում, 3 անգամ գնացել են եկել ախպեր, այս 4-րդ անգամն է։
Գրիգոր Մկրտչյանը ի պաշտոնե ներգրավված է եղել հայ-ադրբեջանական տեղափոխություններին, օգնել Մեղրիում հաստատվող հայ փախստականներին։ Ստեղի ադրբեջանցի գնացին Բաքու հիմնականում, իսկ Բաքվից ու Ադրբեջանի ուրիշ շրջաններից եկան ստեղ ապրելու էլի։ Տես տեղավորում էինք, ովքեր կհասցնում էին տունը փոխում էին, իսկ ովքեր չէ, արդեն ստեղ ազատ տներից տեղավորում էինք մեր հայերին։ Լիմոնի ծառեր էլ ստեղից տարան, ասենք, էլի ադրբեջանցի հասցրեցին, օրինակ լիմոնի ծառեր են տարել, նույնիսկ քարածուխ են տարել, չեմ ասում անասունների մասին, թռչունների մասին, հիմնականում տարան իրանք ստեղ։ Ո՞նց էին գնում այստեղից իրանք։ Իրանք հիմնականում ավտոներով անցնում էին մինչև Զանգիլան ընդեից գնում, կամ գնացքով էին գնում Մեղրու կայարան, սաստավը կանգնում էր, նստում էին գնացքը, բարձվում, տենց գնում էին։ Մեր հայերը գալիս էին ձմեռվա կեսեր, բայց գալիս էին մի բարակ սարոշկով, գալիս էին երեխեքը գրկին, առանց վեշերի էին գալիս մերում։ Իսկ իրանք իրանց բոլոր վեշերը համարյա տարան, համարյա իրանք շատերը տարան, էլի, ովքեր ինչ ուզեցին տարան ստեղից։ Ես ոսկանապատ գյուղից եմ, ամուսնացել եմ Կիրովաբադում։ Տարիներ շարունակ ապրել եմ Կիրովաբադում, այս շարժումը վեր սկսվեց, ես վեր կցակնացի Կիրովական, աղջկանց հետ։ Կիրովականի ճանապարհին երկրաշարժը պատահեց։ Երկրաշարժը պատահեց մնց տվից Պիրան Երևան։ Պիրան Երևանից ասացին տանում ենք Մեղրի։ Ես էլ ասացի լավ ավեր Մեղրի են տանում, Կիրովականի գյուղն է, ես կգնամ ընդ իմ տալիցու մոտիկ կենեմ։ Էդ էլ Պիրանը ստեղ է Մեղրի, ստեղ ամուսինս եկավ, ստեղ աշխատեցինք, տունը ստեղծեցինք, ապրեցինք երկար ժամանակ, հետո ամուսինս հիվանդացավ, մահացավ։ 94-ի մայիսին ավարտվեց Արցախյան պատերազմի ռազմական փուլը, ստեղծվեց նոր ստատուս քվո, հայ-իրանական սահմանը երկարեց 100 կիլոմետրով, Ադրբեջանը եւ Թուրքիան շարունակեցին շրջափակումը, իսկ Հայաստանը Իսլամական Հանրապետության հետ կապող կամուրջը մնաց Հայաստանի համար կենսական հաղորդակցություններից մեկը։ 96-ի հունվարին շահագործման հանձնվեց հիմնական կամուրջը, որի կառուցումը հնարավոր եղավ Ավստրալիայի հայերի հանգանակության շնորհիվ։ Սա հայ-իրանական առաջին խոշոր եւ կարևորագույն նախագիծն էր։ Հաջորդը պետք է դառնար Իրան-Հայաստան գազատարը, որի բացումը տեղի ունեցավ 2007 թվականին։ Գազամուխի բացումը պատմական իրադարձություն է եւ անկասկած նոր էջ է բացում հայ-իրանական հարաբերություններում։ Մեր հարաբերությունները ընթանում են կանոնակարգված, սիստեմատիկ կերպով եւ մենք շնորհակալ ենք իրանական կողմին այս վերաբերմունքի համար։ Ընդամենը 15 տարի առաջ Մեղրիում մեր երկու պետությունները իրար կապող ոչ մի բան չկար։ Կար միայն մի քանի շարքով փշալարեր, որոնք խորհրդանշում էին սովետական միության սահմանը։ Գազամուղի շինարարությունից հետո անցնող 10 տարիներին հայ-իրանական խոշոր համատեղ ծրագիր չի իրականացվել։ Արաքսի վրա 2 հիդրոէլեկտրակայանների եւ Հայաստան-Իրան երկաթուղու շինարարության նախագծերը եղել են նախագահական բազմաթիվ հանդիպումներում քննարկվող թեմաներ, անգամ խոստում։ Սերժ Սարգսյանը 9 տարի առաջ հայտարարեց, որ առաջիկայում սկսվելու է Հայաստան-Իրան երկաթուղի կառուցվել։ Երկաթուղու շինարարության հետ կապված, սակայն, ոչինչ չի արվել։ Փոխարենը վերջնականապես ապամոնտաժվել է 30-ական թվականներին կառուցված Արաքսի ափով ձգվող երկաթուղագիծը։ Մեզանից ձախ ավելի քան 50 տարի Արաքսի հենց ափով անցել են Երևանից դեպի Բաքու եւ Ռուսաստան հիմնականում բեռնատար, բայց նաեւ մարդատար գնացքներ։ Այստեղով է անցել նաեւ Երևանից Կապան մարդատար գնացքը։ Իսկ այս փշալարը շարունակում է Հայաստանին ու հայ ժողովրդին բաժանել մայր գետից։ Այս փշալարը շարունակում է հիշեցնել սառը պատերազմի տարիները։ Ու նաև, որ Հայաստանը մաս է կազմել մոլորակի քարտեզից ջնջված խորհրդային միությանը։